Ոստիկանության բարեկապահական զինվածքումը գրավելու 10-րդ օրը լարված է անցել։ Գնդի տարածքի մոտ այս գիշեր ոստիկանների կրակոցներից ոտքի վիրավորումներ են ստացել զինված խմբի երկու անդամներ։ Տեղի ունեցածի վերաբերյալ առավոտյան հաղորդագրություն է տարածել հիմնադիր խորհրդարանը։ Տարածքին հարակից ոստիկանական պատնեշից սասնած ռեր խմբի վրա կրակ են բացել, ինչի հետևանքով էլ խմբի անդամները վիրավորվել են։ Ավելի ուշ ոստիկանությունը տեսանյութ հրապարակեց և ներկայացրեց կատարվածի մասին իր վարկածը։ Ժամը 1-ի սահմաններում գնդի տարածքից դուրս է եկել ոստիկանության ավտոմեքենա և շարժվել դեպի արգելապատնեշում կանգնած ոստիկանական շղթան։ Մեքենայի ընթացքը կասեցնելու և դրանում գտնվող զինված անձանցից իրական վտանգը կանխելու համար իրավապահ մարմինները կրակ են բացել մեքենայի շարժիչի վրա։ Ի պատասխան հնչել են կրակոցներ։ Աշոտ Պետրոսյանը եւ Հովանես Հարությունյանը տեղափոխվել են հիվանդանոց։ Նրանց վիճակը միջին ծանրության է։ Երկուսին էլ մեղադրանքի առաջադրվել։ Խափանման միջոց է ընտրվել կալանավորումը։ Գիշերը տեղի ունեցածի վերաբերյալ ազգային անվտանգության ծառայությունը զինված խմբի անդամների միջև տեղի ունեցած խոսակցության ձայնագրությունն է հրապարակել, փորձելով ապացուցել ոստիկանության տարածած վարկածը։ Նոր հանցանքների կատարումը կանխելու և խափանելու նպատակով ազգային անվտանգության ծառայությունն այսուհետ ստիպված է լինելու ձեռնարկել կոնկրետ իրադրությամբ թելադրված ավելի կոշտ միջոցներ, ասվում է ծառայության տարածած հաղորդագրության մեջ։ Մինչ ազգային անվտանգության ծառայությունը կոչով զինված խմբի անդամներին է դիմում, ոստիկանությունն էլ նախազգուշացնում է ցուցարարներին փոխել հավաքի վայրը։ Հակառակ դեպքում օրենքով սահմանված կարգով կդադարեցնի այդ հավաքը։ Ցուցարարները կարծում են, ոստիկանությունն այս հայտարարությունն արել է իրավիճակը սրելու համար։ Կորենացի փողոցում արդեն 10 նոր ցույց անցկացնող քաղաքացիները 3 առաջին անգամ հավաքից բացի նաև երթ անցկացրին։ Այս կերպ իրենց աջակցությունը հայտնելով սասնած ռերի անդամներին և կոչ անելով իշխանություններին լուծել սննդի խնդիրը և թույլ չտալ արյունահեղություն։ Այսօր առավոտյան մինչ ցուցարարները փորձում էին իրենց հավաքած սնունդը փոխանցել զինված խմբի անդամներին, հիմնադիր խորհրդարանը հայտարարեց, որ վաղ առավոտյան քաղաքացի Արթուր Սարգսյանը իր անձնական մեքենան ամբողջությամբ բեռնել է սննդով և ճեղքելով ոստիկանական արգելապատնեշը հասել տարածքի մուտքի մոտ։ Նրա վրա կրակ են բացել, բայց Արթուրը ոչ մի վնասվածք չի ստացել և բարեհաջող կերպով սնունդը տեղ է հասցրել։ Ոստիկանության լրատվական ծառայությունը այս առնչությամբ որևէ պարզաբանում չտվեց, սակայն Խորենացիում հերթապահություն իրականացնող ոստիկանները պատգամավոր Զարուհի Փոստանջյանին և մյուս ցուցարարներին վստահեցրին, սննդի հարցը լուծված է։ Արցախում հակառակորդի կրակոցից զոհված Արսեն Արաքելյանը Տիգրան Մեծ ռազմամարզական հատուկ վարժարանի սան էր։ 19-ամյա զինծառայողը Վանաձոր քաղաքից էր, ընտանիքի ավագ որդին, իրենից փոքր 2 քույր և 1 եղբայր ունի։ Արաքելյանները սոցիալապես անապահով են, ընտանիքի հայրը 2 տարի առաջ դուրս է եկել տանից և չի վերադարձել։ Այսօր ողբերգական դեպք է տեղի ունեցել Երևանում։ 11-ամյա երեխան խեղդվել է ամառանոցային տնակներից մեկի մոտ գտնվող լողավազանում։ Հանգամանքները պարզելու համար կատարվում է քննություն։ Մեկ շաբաթվա ընթացքում երկրորդ հայաստանցին է խեղդվել Սևծովում։ Հանգստանալու նպատակով Քոբուլեթի մեկնած 66-ամյա Արամ Աբրահամյանը չպարզված հանգամանքներում ջրահեղձվել է այսօր վաղ առավոտյան։ Հիշեցնենք, որ հուլիսի 20-ին էլ Աջարյայում խեղդվել էր 40-ամյա Մովսես Արաքելյանը։ Ֆրանսիայի Ռուան քաղաքում այսօր առավոտյան ահաբեկչություն է տեղի ունեցել։ Դանակներով զինված 2 երիտասարդ մտել են տեղի եկեղեցի և պատանդ վերցրել հոգևորականին, 2 միանձնուհիների և 2 ծխականի։ Հոգևորականը սպանվել է, ևս մեկը ծայրահեղ ծանր վիճակում տեղափոխվել է հիվանդանոց։ Ոստիկաններին հաջողվել է վնասազերծել հանցագործներին։ Դեպքի վայրը ժամանել Ֆրանսիայի նախագահ Ֆրանսուա Օլանդը։ Նա հայտարարել է, որ եկեղեցու վրա հարձակումը ամենայն հավանականությամբ կապ ունի իսլամական պետություն ահաբեկչական խմբավորման հետ։ Ավելի ուշ իսլամական պետությունը ստանձնել է պատասխանատվությունը։ Հիշեցնենք, որ սա Ֆրանսիայում այս ամսվա ընթացքում երկրորդ ահաբեկչությունն է։ Հուլիսի 14-ին Նիսում տեղի ունեցած ահաբեկչության հետևանքով սպանվել էր 84 մարդ։ Դոլարն ու եվրոն թանկացել են, ռուբլին և ֆունտը էժանացել։ Դոլարի փոխարժեքը կազմել է 476, ռուբլունը 7.23, եվրոյինը 524, ֆունտինը 624 դրամ։ Երևանում հուլիսի 27-ին սպասվում է առանց տեղումների եղանակ։ Օդի ջերմաստիճանը էապես չի փոխվի։ Առաջիկա գիշերը մարյա քաղաքում կլինի 16-ից 18, իսկ վաղը ցերեկը 30-ից 32 աստիճան տաքություն։